Կոտայքի մարզի նոր գյուղը հիմնադրվել է 19-րդ դարի սկզբին։ Պարսկաստանից գաղթած խոհեցիներն իրենց հետ բերել էին նաև խաչքարեր, որ հետագայում տեղադրվեցին Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու պատերի մեջ։ Խորհրդային միության տարիներին եկեղեցին վերածվեց ցորենի պահեստի։ Ամեն ինչ արվեց, որ սրբավայրը կործանվի, սակայն խաչքարերը պահպանվեցին։ 1998 թվականին տեղացիները փորձեցին վերակառուցել եկեղեցին, բայց հնարավոր եղավ վերականգնել մի հատվածը միայն։ Դեռևս 1998 թվականին տեղի ազգաբնակչությունը դիմեց ինձ, որպեսզի վերանորոգենք եկեղեցին։ Զանգակատունը չկար, լզված էր, բայց մեր հնարավորություններն էլ շատ սուղ էին, եւ դրա համար միայն հնարավոր եղավ վերանորոգել, վերակառուցել զանգակատունը։ Մեկ տարի առաջ երկու բարերար ընկեր Մհեր Գրիգորյանն ու Սասուն Մանուկյանը որոշեցին մասնակցել Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու վերականգմանը։ Նախագծային աշխատանքներին եւ հաշվարկներին հաջորդեցին շինարարական աշխատանքները։ Կոմունիստների ժամանակ եկեղեցին որպես սորոնի ամբարագործ է, որը որ ամբողջ մեր հին ճարտարապետությունը գաջել են եւ փակել են։ Մենք շատ զգուշությամբ դա մաքրել ենք, վերականգնել ենք, ավազով փչել ենք եւ լվացել ենք ամբողջ եկեղեցին, որպեսզի նախքին տեսքը մենք չկորցնենք։ Բարերարներին միացան նաև Նորգյուղի բնակիչները։ Արմեն, Սերգեյ և Սամվել Արաքելյանները օգնեցին սալահատակն անել։ Բելգիայում բնակվող Վահրամ Հարապետյանն էլ ստացնեց եկեղեցու հարակից տարածքի բարեկարգումն ու կանաչապատումը։ Բոլորիս հայերիս պատիվն է, որ խոնարհված եկեղեցին շունչ առնի, գործի ու չկոչվի էլ խոնարհված։ Որոշեցինք, որ պետք է եկեղեցին կառուցվի, որ ժողովուրդը տեղ լինի հավաքվելու։ Եվ մեր համար սա ժողովրդի հոգում բացում է մի նոր արև, մի նոր ճառագայթ, մի նոր լույս, ազատություն դեպի հոգևորը, հոգևոր կյանքը, եւ այն, ինչ ժողովուրդը ցանկանում է, կարծես թե իրականություն է դառնում։ Մարիամ Աստվածածին եկեղեցու վերաբացման օրը Կոտայքի թեմի առաջնորդ Տեր Արաքել Արքեպիսկոպոս Քարամյանի ձեռամբ օծվեցին Սուրբ Սեղանը, Մարիամ Աստվածածնի սրբապատկերը եւ Մկրտության Սուրբ Ավազանը։ Սրբազան հայրը շնորհավորեց նոր գյուղի բնակիչներին եւ տեղեկացրեց, որ այսուհետ համայնքը կունենա նաեւ իր հոգեւոր սպասավորը։ Ստելա Գևորքյան, Արտուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։